Linux kernel. Այսօրվա դասի Releases. Կերնելի կառուցվածքը, user եւ kernel space բաղադրիչները, kernel-ի ենթահամակարգերը, virtual file system, modulation, moduloid. Linux kernel-ի կառուցում հղումներ. Ինչպես 1500 տողեր փոփոխվել են 2008 թվականի դրությամբ 9.2 միլիոն կոդի տող 2399 ծրագրավորող թողարկումներ նոր լրացումներ եւ սխալների ուղում աջակցություն նախորդ տարբերակներին կարևորներից է որ չի վնասում կերնելի արկա արխիտեկտուրան գլխավոր տեստավորումը կատարվում է օգտագործողների կողմից ավելացումները կատարված են ավելի հին թողարկումների վրա Պետք է կատարվեն նաև ծառում, նաև վերևի ընկածների համար։ Նոր թողարկում ամեն 2.3 ամիսը 1։ Կերնելի կառուցվածքը կարող եք դիտել գծապատկերը։ User եւ kernel space բաղադրիչները։ Glibs ապահովում է կանչի ինտերֆեյս, որը կապվում է kernel-ի հետ։ System call interface-ը ապահովում է պարզակույն ֆունկցիաներ, գրել եւ կարդալ kernel architecture independent kernel code ընդհանուր բոլոր պրոցեսորների արխիտեկտուրայի համար architecture dependent code processor եւ platform specific code kernel-ի ենթաբաղադրիչները կարող եք դիտել kernel-ի առաջին ենթաբաղադրիչ system call interface ապահովում է միջոց կատարելու ֆունկցիաների կանչ օգտագործողների դիրույթի user space դեպի kernel Երկրորդը՝ process management։ Կենտրոնացված է process-երի կատարման վրա։ Data, stack, registers, յուրաքանչյուրը ունի individual virtualization process-երի համար։ Kernel-ը ապահովում է API, որպեսզի սկիզբ դնի, կանգնեցնի եւ կապի մեջ լինի process-երի հետ։ Kernel-ը իրականացնում է ֆիքսված ժամանակային պլանավորման ալգորիթմ անկախ process-երի քանակից։ Հաջորդը՝ memory management։ Հիշողությունը կազմակերպված է edge-երով, հիմնականում 4 կիլոբայտ ամեն edge-ը։ Պահում է տվյալներ, թե որ edge-երը լի են, մասնակիորեն օգտագործված են, դատարկ են։ Փոխարինում swap դիսկի վրա, եթե ֆիզիկական հիշողությունը լի է։ Հաջորդը virtual file system։ Ներկայացնում է ընդհանուր API, open, close, read, write։ Ապահովում է շուրջ 50 տարբեր ֆայլային համակարգեր։ Buffer cache օպտիմիզացնում է դիմումը ֆիզիկական սարքավորումների օգտագործելով քեշավորում։ Network stack կառավարումը միացումը տեղափոխում տվյալները վերջնակետի միջև։ Device drivers kernel source code մոդուլարություն Շատ կոմպոնենտներ Linux kernel-ի կարող են կոմպիլացված լինել որպես մոդուլներ, որոնք kernel-ը կարող է դինամիկորեն բեռնել կամ հեռացնել անհրաժեշտության դեպքում։ Լավագույն կոմպոնենտները մոդուլարության համար նրանք են, որոնք չեն պահանջում վերաբերում, օրինակ հարակի ցարքավորումների եւ հավելյալ ֆայլային համակարգեր։ Այժմ փորձենք դիտել մի քանի հրամաններ, որի միջոցով կարող ենք դիտել օրինակ ցանկը այժմ բեռնված մոդուլների։ lsmode սա հրաման է, որի միջոցով կարող ենք դիտել ցանկն այժմ բեռնված մոդուլների։ Խնդրեմ Ընտրելով այս մոդուլներից որևէ մեկը, rmmod հրամանի միջոցով գրելով մոդուլի անունը, կարող եք ջնջել հեռացնել մի մոդուլ։ Հեռացված մոդուլը նորից տեղադրելու համար ismod եւ մոդուլի անունը։ Մոդուլի հետ կապված այլ հրամաններ կարող եք դիտել, օրինակ, modinfo-ն, որը թույլ է տալիս իմանալ ինֆորմացիա մոդուլի հեղինակի, լիցենզիայի տեսակի եւ մոդուլի պարամետրերի մասին։ Այժմ հասկանանք, թե ինչու պետք է թարմեցնել սեփական կերնելը։ Դուք ուզում եք օպտիմիզացնել կերնելը արագության կամ չափսի կամ այլի համար։ Օպտիմիզացնել ապահովության համար լրացուցիչ բաղադրիչներով, օրինակ, հեռացնել որոշ մոդուլների ապահովումը, հեռացնել ցանցի ապահովումը, սահմանափակել դրայվերները։
Դուք ուզում եք փորձել ձեր կերնելը, որպեսզի օգտագործեն ոչ ստանդարտ լուծումներ։ Դուք ավելացնում եք նոր սարքավորում, որը չեր աջակցում տվյալ կերնելուն։ Ահա որոշակի հղումներ։ Շնորհակալություն։